Ուկալու եմ իր ժամանակ, երբ ֆորմարտիկ պիտի նաև մեր բեսներին երգրբակեն, ոչ կուրքի բես, ոչ էլ աստու, այլ հերոսի։ Ընգեր Սարգիս Զեթյան, քաղապարի մարդիկը, իր գյանքով ու գործով և հատկապես տաշնակցական նահատակի իր վախճանով անկերակույն արժեք տավանեցավ և անձնական օրինակով մի սուբոսկոր դվավ քաղապարական մարդունակության, որ գթելացրվեր ոչ միայն գուսակցական իր հանցնարու նգարաքրեն, այլև ու մանավանդ հայ քաղաքական մտքի գենսունակության և փյուրեղացման ծառայելու իր գոչում են։ Ընգեր Սարգիս Զեթյան բնած է 1935 Մուսալեր։ 1939-ին մուսալերցիները Լիբանան կբնակեցվին և կգերդեն Այնջար ավանը։ Սարգիս Զեթյան ավարտել է Երկյուղի նախագրասարանը, ուսումը կշարունակել Երուսաղեմի ժառանգավորած վարժարանին, Ավաբեյրութի նշան Փալանջյան ժամարանին մեջ և ԳՎԳԱՅՎ-ի անոր հայագիտական բաժնեն 1954-ին։ Ուսման դարիներուն արիցը ունենա ուղագի հաղորդվելու Հայաստանի առաջին հանրապետության վերական կորդիչներու և գրթական մշակներու Նիկոլ Աղբալյանի, Լևոն Շանտի, Կարո Սասունիի, Սիմոն Վրացյանի գաղապարական շունչով։ Նույն դարին 1954-ին կորձուղվի Կահիրե միանալու հայ հեղափոխական դաշնակցության օրգան հուսապելի խմբակական նշանավոր գազմին՝ Վահան Նավասարդյանին, Գաբրիել Լազյանին, Բենյամին Դաշտյանին, իբրև օգնական միաժամանակ աստային կալուստյան վարժարանի մեջ հայագիտական նյութեր գտասավանդե։ 1957-ին գամուսնանա Կրակիդուի Սոնա Սիմոնյանի հետ։ 1958-ին Սարգիս Զեթյան կնշանակվի հուսապերի խմպակիր, միաժամանակ ստանցելով հուսակցական և գազմագերբական պատասխանատու այլ աշխատանքներ։ Այս շրջանին է, որ իր հետևողական ջիքով թափ կառնե հայ հեղափոխական դաշնակցության Կահիրեի երիտասարդական միությունը և կհիմնվի Ահարոնյան ուսանողական միությունը, որ աշխույժ գործունեություն կձավալե։ 1962-ին ընտանիքին հետ կվերադառնա Լիբանան, այնուհետև իր ջիքերը կգետոնացնե իր հարազատ քյուրին գրթական և ընկերային մագարտակի բարձրացման։ Իր հարադև աշխատանքի արկածիկն է հարաջ երկրորդական քոլեջը իր գիշերօթիկի բաժնով։ Գվարե հարաջ վարժարանի բնորենությունը և իբրև Այնջարի կոմիտեի հերթապահ գետաբնթե Այնջարի էթնիկ հիմնական հարցեր, ինչպես գալվածային արդար վերապաշխումը և դիրությունը, որ Հայաստան ներքաղթի պատճառով դարիներ շարունակ կմնար բաղեստինցի քաղաքագաններու և այնուհետև համայնքային նվաճողական միտումներու ենթակա։ 1965-ին ընկեր Սարգիս Զեթյան կնշանակվի խմբակիր Լիբանանի հայ հեղափոխական դաշնակցության կենտրոնական կոմիտեի օրգան հաստակ օրաթերթին և իր պաշտոնը կվարե մինչև 1968, իսկ բյուրոյի օգնական հաստակ շաբաթօրյակ դրոշակի հիմնադրութեն են 1969-ին ետք, ժամանակաշրջանը իբրև օգնական խմբակիր պաշտոնավարել է ետք 1978-ին սկսյալ գործած է խմբակրաբերի հանգամանքով մինչև իր արևանքումը մարդ 28 1985 1974-ին գնախատերն է Մամլոթ Իվանի գազմության։ 1968-ին 1972 ընկեր Սարգիս Զեթյան հայ հեղափոխական դաշնակցության Լիբանանի գետոնական կոմիտեի անդամ էր և ապա հերթապահ։ Այս շրջանին իր գազմագերբական կյանքի գիզագետերը կդառնան գուսակցության գազմագերբական հզորացումն ու քաղաքապարական առավել զինավարումը, հայահոտ շրջաններու պարոյատնտեսական թափանցած ապագանության և վնասակար դարերու չեզոքացումը։ Ընկերոջ ներկայությունը դիրական գլլա Լիբանանյան քաղաքական ժխորի մեջ հայ համայնքի իրավունքներու հետապնդման տեսակետ է։ Այս շրջանին է, որ Բուրչամուդի քաղաքապետարանի հայացումը վճռապես կամրապնդվի, հայերս փոխաներու թիվը կբարձրանա և լիբանանահայությունը ծեր կբերե համապատասխան քաղաքական գշիր։ Գմասնակցի Բեյրութի համասկայինի գազմագերված Հայաստան շրջաբրույդին հայրենիքը դեսնելու երազը իրականացնելու համար։ Հոն անընդհատ հետաբնդումի գենթարգվի և իր բանդուկի սենյակն անգամ խուզարգումի գենթարգվի։ Պատմական առանց քանդիսացող հայ հեղափոխական դաշնակցության 20-րդ ընդհանուր ժողովին 1972-ին Վիեննա կընտրվի բյուրոյի անդամ և այդ պատասխանատու վարդականության վրա կմնա մինչև իր արևանքումը 1985 մարտ 28-ը։
Ընկեր Սարգիս Դերսյանի գազմագերբական ցանկի ամենն նշանակալի կորձերն մեկը Լիբանանի երիտասարդական միության գազմագերբումն է, որ համանդարած օրինակ դարձավ աշխարի 4 ծակերուն։ Լիբանանի քաղաքացիական գրիվներում ընթացքին հայ հավատարմության ճշտակցության, ծրագրական չեզոքության, քաղաքականության մշակումին եւ հետեւողական դիրարկումին մեջ իր հերադես ներծումը հիմնական գլա։ Ընկեր Սարգիս Դերսյան եւ ընկերները Բուրչամուտի ցիրքին ռազմավարական կարևորությունը դաժևորեին իբրև քաղաքական հավասարակշռության աստակ Լիբանանյան հագամարտ խմբակցություններու միջև։ Բուրչամուտի թղամասերունից Նաբայի Պալեստինյան ցեղագոմյան զինվորական խարիսխի վնասազերծումի պաշտպանողական ցանոթ գործողությունը գծարայեր այդ քաղաքական հավասարակշռության, որ փուրն ղերբով պաշտպանվեցավ ընկեր Սարգիս Դերսյանի մշտական ներկայությամբ եւ ցույց չդրվեցավ, որ հայահոտ շրջանը Լիբանանյան այս կամ այն խմբավորումին ասոցիացիան ենթարկվի զինյալ փախումներու տադերավայր դառնա՝ դերի գալով շրջանի հայության արդաքախտին եւ դնդեսական գալույցներու քայքայման։ Իբրև հայ հեղափոխական ճաշնակցության բյուրոյի անդամ շրջեցավ միջին արևելքի, հյուսիսային եւ հարավային Ամերիկայի եւ Եվրոպայի հայաշատ խաղուցները նպաստելու քաղուցելու գազմագերբական աշխատության եւ նորաստեղծ հայտարի գրասենյակներու կորձունեության։ Այժմ գումընթրենք ընկեր Հրաչ Տասնավեդյանի վկայությունը։ Ասկե 15 տարի առաջ Դագավին գշարունակվեի հագատաշնակցական մարդորսները զազմագերված պուրումը հայ գայաններու գոմ են, որոնք պատերազմեն օգտվելով, Լիբանանյան պատերազմի վերիվայրումներն օգտվելով, Արաբահովութերեն օգտվելով, նաև մեր չդիմադարձելու վճռական որոշումեն օգտվելով եւ առհասարակ Լիբանանյան թեմի վրա դրական չեզոքությունը օգտվելով մեզ միշտ ներդրեն արևանկեցին կամ սպառնեցին ճաշնակցական անստիտ ղեկավարներ։ Այդոնց վերջինն էր հավանաբար, կոնե ուրիշ կարևոր թեմ չեմ իշեր իր նայդ, Սարգիս Սետյանը, որ այդ թվականին հայ ապագան ճաշնակցության բյուրոյի անդամ է։ Անարգ կերպով արևանկվեցավ Բեյրութի փողոցներում մեջ եւ քանի ամիսի հետ կարդեն իմացանք, որ սպանված հավատավոր ճաշնակցական է Սարգիս Սետյան, իձնե ճաշնակցական ձալի եսել, իձն ընտավայրին Ջեբել Մուսայի ժայրերում ես ամուր ճաշնակցական արիտ ունեցած են հետը կործակցելու ճաշնակցության բյուրոյի մեջ եւ միայն քաղցր հիշատակներ վազեն իր մեջ, իսկապես որ կալատվարի մարդիկ էր։ Չկա ավելի գեղեցիկ ազգացում, քան այն ազգացումը, երբ որ մարդ իր գյանքի մեջ մեծ զհողություն գնե, որպեսի իր շոշաբադին բաճարե վայելքի այն բահը, կնհադանքի այն ասկացումը, որ բոլոր կաղապարագան գործերուն և նվիրուններուն ագունքն է։ Չգա ավելի մեծ ասկացում մարդկային հոգիին և ստեղզակորդ հանճարին թրիչ տապտվող մեծ ասկացում, քան այն ասկացումը, երբ կնգադես, որ երբ կհարված ես, կպազուգի դետ կհարված են դասնյակ հազարներ, երբ ճագադը կպարձրացնես, կեզի հետ իրենց ճագադը պարձր կբահեն դասնյակ հազարներ, չգա ավելի մսեմ ասկացում, կան այն ասկացումը, որ երբ տուն արյուն կուտաս երակներետ, անդին դասնյակ հազարներու արդյունքը կսրպես, երբ որ տոացող մանգան վախի սարսափի տողը ուրախության ժպիտի կվերածես իր ընտանեկան հարգին մեջ, երբ քուր ժողովրդիդ նվաստացած ճակատը մեկ վարգենեն մյուսը հպարտության փայլատակումի կվերածես քու մեկ ազնվական ծուհաբերությանդ իբրև հետևանք,
Հավասիկ մեր երդասարտներուն հետ, այսինքն մենք մեզի հետ, այսինքն մենք մեր խրժմտանքին հետ, այսինքն մենք և մեր ասկային ազրմատվությունը դեմ հանդիման, այսինքն ուրիշ խոսքով մենք և մեր բադմությունը, մեր մերելներուն քերիզմային առջև, գեցած հիմա, լսենք, մասնենք հայ ժողովրդին, մաս գազմեցինք հայոց բադմության հավերժական օղագին, հայ ժողովուրդը հպարտ ըսկալու այդ հավաքական ըսկացում ունեցավ կամ գունենա, երբ մեզի գնայի աշխարհի չորս կողմերեն մեր մերելներ իրենց քերեզմանդրու մեջ անգամ գունենան այն նյութական ըսկացումը, թե իրենք չեն մերած, որտեն մենք կապրինք և իրենց մեզ կապրինք, իրենց իդյալներով, իրենց արյամբ, և իրենց զոհաբերության կերակրում ոգիով, եթե մենք գրծանք այո պատասխանել, ուրեմն այնադեմ մենք մաս կգազմենք հայոց պատմության և հայոց ժողովրդին անբաժանելի քանցը կգազմենք։ Եվ հիմա ես կհիշեմ, կտեսնեմ ճիշտ շարժանգարի հաջորդական ալիքներում մեզ, մեր դողոց ընթացքը, մեր հայկական բոլոր թաղերում մեջ, մեր ասկային և գուսակցական բոլոր հաստատություններում մեջ, և ինձի գտվի, թե չգար հայմը, չգար մանուկմը և ձերմը, չգար ոչ մեկ հայ մարդ, առանց գուսակցական, տավանական, որևէ կտրության, որ մեր դրակը դեսավ, և չսար, ոս հայություն գա, ոս հայկականություն գա, ոս հեղափոխականություն գա, ոս դաշնակցություն գա, և ոս գան մեր դղոց մեջ և մեր դղոց միջոցով մեր մեջ ամբողջ ասկը գա։ Եվ իրականի մեջ, իրականչին զենքի, իրականչին երնասարդի մեջ ամբողջ ասկը գար։ Եվ այդ ասկը հավերժական հայ ժողովուրդն էր իր հաղթական երթով։ Եվ հավասիկ, մենք հիմա հիստամյակմը, հայրամյակմը նոր թափով և ավինով նոր ուժ ամպարեցինք հպարտության քալիրո համար հայոց պատմության ճամպեն, ովանդակ ըսպիրքը ձեզին այելով դրակ, հարիրդայիով երկարացկեցիր դյանքը, որովհետև դուք մեր ժողովրդի հոգին հարազատ բատկերի իբրև թույլ չտվիք, հոնուր հնարավոր էր, որ մեր ձերունիները տոհան սարսապիտակ, որ մեր բայրերն ու քույրերը արցունքով աչքերով նայն երզավակներուն, որ դուք ոչ մեկ ժողովուրդին առջև գանգ արիք, որպեսզի ձեր անունը, հայ ժողովրդի անունը, ձեր կապարական մաքրությունը, մաքրագրոնությունը որևէ պիծի և որևէ նվաստացումի ենթարկվի։ Փակ ձեզի։ 1985 մարտ 28-ին կխափանվի Ներսարգիս Զեփյանի գործը։ Անիվ ընկերագից Գարո Քոլանջյանի հետ կարևան կվի սրբազան գործի ճամփուն վրա արևմտյան Բեյրութի թաղամասերուն մեջ։ Ոչ մեկ մարդահրավեր, ոչ մեկ բռնություն, պետական թե այլ ոչ մեկ ծևի ահապեկչություն գրնա ընդգրկումի կամ բարդության մատնել ասկմը, որ գհավադա իր աբակային, հավադարիմ գմնա իր մերելներուն և բայքարի ծադերեն ամենեն արդարին ի խնդիր վասն հայրենիքի և ազատության։ Բոլոր բարականերուն անհավասար այս կոդեմարդի մեջ հայությունը ոչինչ ունի գործընթնելիք, բացի իր շխտաներեն, մարդկային թե ասկային իր իրավազրկումներեն։ Ընկեր Նազարեթ Բերբերյանի վկայությամբ, ընկեր Սարգիս Զերթյան եղավ վերջին 30-ամյակի վերանորոգման շարժումը նվաճած սերունդին ներկայացական այն թեմքը, որ քիծավ և գրծավ դաշնակցական օրենք բարձրահասակ գանքնիլ,
որովհետև հավաքական ներմտածողության եւ գամքին հարազատ ցարքման հանդիսանալու առաքելության նվիրվեցավ անստագարգ ոգիով։ Հայ հեղափոխական թաշնակցության 25-րդ ընդհանուր ժողովը գսե։ Սարգիս Ձեցյանը էր եւ գմնա մեր արժանավոր ընկերը, որ նահատակված է հայ հեղափոխական թաշնակցության վարած բայկարի բատնեշին վրա, հակաթաշնակցական մութ ուժերու ցերկով իր ընկերագից Գարո Քոլանջյանի հետ միասին արևանքվելու եւ դմարտի երբով ահապեկման ենթարկվելով։ Բայկարողի խրոխտ կեցվածքով, Տաշնակցականի քաղաքապարական սկանչելի դիբարով եւ տաշնակցական մտքի ճրոշալագիր փայլուն թիմակիցով, ինչպես նաեւ իր կորձով եւ օրինագով, Սարգիս Ձեցյան այլևս մասը գազմե տաշնակցական անմահ նահատակներու պաղանքին։